հայրս ու մեծ հայրս ողջ էին ցեղասպանության ժամանակ եւ երդասարտ էին։ Իրավ գսես։ Այո։ Նունե եւ Արմեն Մխիթարյան։ Եթե ողջ էին այդ պահուն, չի նշանակեր, որ ապրեցան անկախության ժամանակ մայիս 28-ին։ Ճիշտ է, մայրս միշտ կբացի ինձի, մենց մայրիս ու մեծ հայրիս իմ հանդիպան բացմունքը։ Դե, սա ինչպես։ Լավ, լավ, կբացեմ։ Բարի Լուիս։ Նունե, ո՞նց ես։ Ինչ ես գնամ օգտակարել լալ այսօր։ Մորս համար թաշնակի քիր կպնդրեմ։ Թաշնակի։ Ազիմ երբն է թաշնակ կնվակը։ Շատ ոնց է չեն նվակած, բայց փոքր եղած ժամանակ հոյա գապ թաշնակահար մներ։ Այդ մեկեն չեմ կասկածիր ես։ Գիտես, եթե նույն վարժարանը կհաջախենք, ազնիվը ժամեր կանցներ դարբեր տեսակի քիրքեր գարցարով եւ նրանով ջարդարացումներ սերդերով։ Գադարյան խենթի դեղ թրած էինք զայն։ Նոր դպակրություն թե հին։ Նոր հաջիս։ Հա, եւ ուրիշ բան։ Գիշերս եւ Թունե Վալնան բզզի գեիք, ցեզի մեր դունը կփերեր եւ Հասմիկին հետ կխաղայիք։ Ամոթ չլա հարցնեմ։ Հասմիկը ձեր աղջիկն է։ Մեր դնային կենթանին։ Օ, նավաստակ մներ, չէ։ Ամա ոչ, բզի կադու մներ, խղճ գույր էր, քալածադենը միշտ պատերում կզարնվեր։ Գհիշեմ, գհիշեմ, ինչպես է ան։ Մերավ, ինչ ասեմ, աչքի ապականություն ուներ։ Հա, գդա քիրքը, Ալեքսանդր Սպենդարյանի գործերը։ Հրաշալի գործեր գրած է։ Շատ շնորհակալություն։ Ցտեսքյոն, չեն բարևներ ընտանիքիդ։ Լուսակված աղջիկ է։ Չէ, ոչինչ նշանված։ Աստված իմ։ Դու մի սկամուրի է։ Տենցած նշանդուկ ունեցավ Մարիեն դողուն հետ մի քանի մանիս առաջ։ Ես ազնիվին համարում եմ գնում։ Ես ալ, հաղջը ոչ ամուսին ունի, ոչ որդի, ոչ իսկ թորիկ։ Աստված հոգինուս ամարը։ Շատ ընդիր մարդմեն էր լվան, փոլոր մեն սիրված։ Բարև, մամ։ Նունե, քիրկս բերիր։ Այո, մամ, նաև հաց բերի ու միրգեր։ Ձիրան չմորցարկը հուսամ, այս քիչեր կամբոտ բիրի պատրաստեմ։ Այո, քույրիկ, ձիրան ալ բերիր ու բերի նվարավաճառամուս է։ Նոր հասարդուն, ուր կփախնես։ Պետք է մեկնիմ, մեկը ինձ կսպասե։ Հաջիշտ ուշադրի եկ։ Միշտ կլամ, մամ։ Երեք քիշեր թուրք ոստիկաններ Փանոսենց տունը մտան ու ցեփագալեցին զայն։ Գկասկացի թե քախնին կազմակերպված խումբի մաս կկազմեր, որոնք կառավարության թեմբիր ելնեին։ Մամ, մի մտա օգնի։
Այդպիսի վտանգավոր գործունեություններու հետ չէի խառնվեր։ Նունե, չմոռնաս ասածս։ Նամակապերը անցած ունեն թեր։ Ոչ տակավին, ինչու, բամը կսպասես ստանալու։ Ադամը զիս նամակ մը պիտի ուղարկեր։ Կարևոր է։ Այո։ Հանագի հրամանադարանը ինձ պետք ունի։ Արակումը դեղի պիտի ունենա, Սարդարավադի մեջ քանի օր եմ։ Ուղակ կավես քեզ մեկը խնդրով։ Հայկական բանակի մաս կգազմեմ, անթո։ Երբ ինձ կան չէ, ես կներգայանամ իմ պաշտոնիս։ Եղբայրներդ ուր կմնան այս բոլորի մեջ։ Ստեփանը հետս պիտի լա, ու մարդիկը մեզ պիտի միանա Անահիտի ծննդապետությանն հետ։ Գիտես Արմեն, երբ ես երիտասարդ էի, բանակի մաս կգազմեի։ Այո, գիտեմ, հայրս Ալֆեդայի էր։ Զինվոր եղած Ադենես ամենահպարտ դարիներս էին։ Գարուցված եղբայրությունը հարվածարակիցներուց հանդերձ քեզ հետ Հավիդյան կմնա, պատերազմի խոցերեն անտին։ Անտո։ Այո, Արմեն։ Պատերազմի երթալը վախնալիք է։ Այո եւ ոչ դրաս։ Մեռնելու կաղապարն ու վախը միշտ ներկա կմնաս, սակայն երբ կգրվիս հայրենիքիդ պաշտպանության նպատակով, այդ մտահոգությունը կմոխրանա հպարտության եւ վժշկականության դիմաց։ Ու ինչպես կհագարագործես ընկերներդ մահը։ Հիշեթե, ուշ կամ գանուխ, թունալ անոնց պիտի միանաս ու կտնես մտքի ու հոգի հանգստություն։ Իրենց մահը բայկարի նշան մը գտարնա ոչ միայն պատերազմի ժամանակ, բայց բոլոր Հայաստանի պատմության համար։ Լավ, միդուշանամ, պետք է մեկնեմ։ Չմոռնաս երևի տուրը գրվել։ Դեղավորվեցեք աջիկ։ Ուրեմն ճագադամարդը թուրք զորքերուն թեմ մոտ ադենեն պիտի սկսի։ Մեր նպատակն է քաղնաբես օգտակար դառնալ մեր բանակին ու գրիվի ժամանակ գրազմակիրական ծրագիրները մեջտեղ բերել։ Այդ ինչ կնենք եթե թուրքերը մեզ բռնեն։ Այս միության մաս կազմելով լրտեսիկ վերածվիք։ Անկարելի է, որ մեր քաղնիկները կողազերծեք թուրքերուն։ Աշխատանքը հետևյալն է։ Քաղապարներ ստեղծել ու ինձ ներկայացնել զանոնք անմիջապես։ Դատար առնելու ժամանակ չունենք։
չի արտայնը։ Հրացան մենը, ով կփորձի քեզ սփան։ Ճանաչ, չի պատասխան դեր։ Ես Արմենը գնամ։ Իսկ դուք։ Մեր անունները հայտնելու իրավունք չունենք։ Գիտեք, երբ առաջին անգամ ցեզ տեսա, զարմացած էի ձեր ներկայությամբ։ Զարմացած։ Ինչպես։ Նախապես գինեի։ Եթե դու ագավին հստակ չէ գինեմ։ Չէ, այդ չերսածես։ Գիտեմ շատ ես ասեր մարդ ունեք։ Ու իմ ներգայությունս ձեր երևույթը գշպոտե։ Սակայն հոգս չէ, փնավ ալ պիտի չլա։ Ոչ, փնավ այդ չեմ մտածում ես։ Լրացեք, կարծեմ կմոդենան։ Բայց ինչպես։ Թուրքեն։ Կարծեմ ռուսեն։ Մեզի կփնդրեն։ Չէ, գատնավաճարը կպնդրեն, անգատնաշիշերը ժամանակին չեր աստուծած։ Ինչ էր ձեր անունը։ Կարևոր չէ։ Եթե կարևոր չէր, չէի հարցներ։ Նունե։ Քերացիկ անուն է։ Վստահ եմ, Արմեն։ Արմեն։ Աբա հով ենք։ Հիմա գոյմա։ Ոստիկանները հալկարվել ձեզ չեն փնտրել։ Սակայն եթե տեքինան որ դուք ոսեք, փոլորը սպանված կլինենք մինչև հիմա։ Արմեն, մի ներգայացնես։ Նունեն գլլամ, ու հիմա ես պիտի մեկնեմ։ Նունե, մի երթալ, աբահով չէ դուրսը։ Շանալ աբահով է։ Գշնորակալ եմ ձեզ Աբաստանին համար։ Սագան քույրն ու մայրս պիտի մտահոգվին իմ բացակայությանս։ Մնացեք, մեր հյուրը կլականի մոր։ Ու ես ձեր քրոջն ու մոր տրավավության ես ընդեղումի լուրը կհասցնեմ։ Արմեն, փախ կարծես ողջ ես լույսս։ Կմտահոգվեիր։ Անշուշտ կմտահոգվեի, Արմեն։ Լավ եմ։ Ու թուք կլակ։ Նունե։ Անահիտին ընկերուներ մեկը գլակ։ Արմենը զայն դումպերով։ Պատճարը։ Օգնությանս մեկ ուներ, գործագից ունե։ Ու թուք։ Լիլիթ։ Արմենին նշանածը։ Ներողություն այդ թշվախտկացության։ Որ չափ երկար պիտի մնաք։ Մինչև որ թուրսի գացությունը հանդարտի։ Հոյակա, բարի եկած։ Անհունոր են երախտակետ կլլամ։ Արմեն։ Ադամ, ցանը ցած բահի։ Բարի լույս Լիլիթ, սուրճ պատրաստ է։ Այո, միայն այս տափելակ չնանամար։ Հայդի Արմեն։ Ադամ, մեկ անգամ գորա, քեզ ցուրս պիտի արդաքսեմ։ Մի շողում իր ինձ համար Լիլիթ։ Բարի լույս։ Բարի լույս նունե։ Ասկս մայլանքը։ Արմենին քորձագիցը։ Ամուրի է։ Չեմ գիրեր, կհուսամ թե ոչ։
Սպառնա՞ս ես։ Բնավ։ Անդանելի է լալու նպատակով գահաչուղիս, հայ շատ քեզ սդախոս ես։ Չեր այդ։ Ներողություն։ Լիլիթին չի փարեբեցիր, ոչ իսկ համբուրեցիր։ Այո, որի։ Շիտակ նունեին փարեվեցիր, նախկան նշանազըտ։ Վայ, որ դունի երթաս, գմոր թեք ես։ Հոսվանանք մու ունիմ հայտնելու։ Երգերեցին այցել ենք։ Ոչ, ոչ, կեզ գխոսվանիմ։ Մդիկ կնեմ։ Նունեին հետ գսիրահարվեմ։ Արմեն, նշանած ունիս։ Բիդի բսարգվիս ունդանիքըտ բիդի գազմես մոտադենեն։ Ասածըտ խենտություն է։ Անգեղծ ըլամ։ Ինչպես բադարեցավ ասմեգը։ Նունեն ու ես պախստագան ենք, ու մեյ ու գես շապատ է մեր դան Ադիգյանի մեջ կաբնինք, որ անվստահելի չի տվինք։ Ու ինչ, շնությունների։ Ոչ, ոչ, դունիս մեջ այդպիսի անչնորկություն չլար։ Սակայն սիրը արվիլը խայդարակ չէ։ Ադամ, ինչ պիտենեմ։ Դե Լիլիթին հետ այլևս սիրը արված չես, պետք է հարցնիքեն առաջ զայնս ես։ Գսեմ, գսեմ։ Ինչպիսի անց են ունեն։ Երգիք են իչած սալանայի պես։ Ուրեմն ձեր մայրը ուսուցչուհի է, ու գուզեն ին արվեստը շարնագեք։ Այո, բայց ես միշտ զայն նսած եմ, դարբեր ճամփակ ուզեմ առնել։ Ու որ մեկն է այն։ Կփապակիմ կառավարական բաշտոնն ունենալ։ Օ, ուրեմն քաղաքական անձ մնեք դուք։ Այո, մեր հայրենիքը կառավարողի պետք ունի։ Ուրեմն ինչու որ վեստեք նացուցեք ներկայացվիր։ Այնքան անկիդակ կլակ։ Եթե դագավին հստակ չէ, սերս բաջար գթարնա անոր հանդերց։ Մանավանդ երբ այս սերունդի գիննես։ Ու նաև ռուսերուն առաջնորդության դագ ենթարկված ենք։ Միտքը դինչովը սպաղված է Արմեն։ Ֆիզիկական օրեն։ Բադրաստ եմ բադրազմի, սակայն գասկածներս կաջին։ Երբ հայրս ցեղասպանության ժամանակ մահացավ, մայրս գիշերները քեզ երազներ գտեսներ ու բորալով գարտննար։ Ինչ կնես։ Հանգստության մեթոդ մնե, մորս շատ կոգներ։ Գարձես, այս պատերազմին ես կմահանամ։ Այդ մեկը հավանական է, բայց ասպատ չեմ, չեմ կիդեր։ Երբ վերադառնամ, թուն հոս պիտի լաս։ Լիլիթը հարգավ։ Նունե։ Այո, գլամ։ Բադմած սևետ, կարձեմ նունեն ալ նույնպես սիրահարված է։ Եկ կարձես։ Այո, եվ երբ այսպիսի նույթերու գուկա, միշտ չիշտ եմ։
Գնանք արջևեն արձակին, պիտի կարծեմ թե ուրիշ կոմ պիտի գարձեմ։ Գնանք, գնանք, եկեք, ուտեցեք, ապար, ապար, ետ։ Ոմանք ուրիշներն ավելի վախտավոր են։ Նունե, քեզ գսիրամ։ Վստահես, որ սեր է և ոչ ուրիշ բան։ Քեզ սիրած եմ մեր առաջին հանդիպումեն իվեր, ամենասկանչելի գինն ես իմ կյանքիս մեջ։ Բայց նշանված ես Արմեն։ Լիլիթին ես շատ գսիրեմ, սակայն բնավ իսկապես սիրահարված չեմ, ոչ քեզ նման։ Ես ալ քեզ գսիրեմ, Արմեն, ամենել դխմար մարդն ես, որ ում ծանոթացած եմ կյանքիս մեջ։ Հիմա որ
հայ փանալի միջոցով անդախությունը հաստատվեցավ, հանգիստ է հայտնել, որ ես քեզ չեմ սիրում։ Մեր ամուսնությունը փոքր եղած Ատենեն ի վեր կարգացրված էր, ու իսկապես անդանելի ես։ Դասեի մայիս ատամը քիտալյան քերեց գուտիամ կհարմարի զայ